Արգելի հայրենակիցներ, Արցախը ընկավ, ոչ, Արցախը ազնացին։ Այսօր Արցախում օրազական վիճակ է։ Մեր ժողովրդի մի մասը կանգնած է ցեղասպանվելու վտանգի առաջ։ Արցախի մի շատ գյուղերում թուրք փյուսակը մորթազերծ է արել ձերերին և մանուկներին, տղամարդկանց և կանանց։ Այսօր Արցախի հայ մայրերը հացի գերխնդրից առավել դագաղի խնդիր են լուծում իրենց որդիների համար։ Արցախի մեր հայրենակիցների օգնություն աղերսող Հայաստաններ ուղղված են դեպի մայր Հայաստան։ Իսկ Հայաստանի Հանրապետության ապազգային կառավարությունը Արցախը համարում է Ադրբեջան և հային պաշտպանելու պարտականությունից հրաժարվում է։ Բոլոր նրանց, ովքեր համարում են, որ հանձնելով Արցախը կփրկեն Հայաստանը, ասեն, որ հաջորդը լինելու է Վարդենիսը, Սյունիքը, հետո Երևանը։ Այն կառավարությունը, որ պարտավորություն չունի Արցախցու հանդեպ, երբեք պարտավորություն չի ունենա Վարդենիսցու, Սյունեցու, Երևանցու նկատմամբ։ Հարգելի հայրենակիցներ, ավելի քան 10 միլիոն հայի պատիվն ու արժանապատվությունը պահողը 120 000 արցախցին է։ Վարդենիս համայնքի հարգելի բնակիչներ, կասկած չունեմ, որ հաջորդ թիրախը Վարդենիսն է լինելու։ Հարգելի վարդենիսցիններ, եկել է ստավկելու և գործելու ժամանակը։ Հաշվի առնելով մեր տարածաշրջանի առանձնահատկությունները, սահմանամերձ լինելու հանգամանքը, զինվորականների և ռազմական տեխնիկայի տեղաշարժի անհրաժեշտությունը, կոչ եմ անում ձեզ զերծ մնալ, ճանապարհներ փակելու գործողություններից։ Փոխարենը կոչ եմ անում երկուշաբթի օրը միանալ համազգային գործադուլին և դասադուլին։ Հարգելի ուսանողներ և աշակերտներ, հարգելի ծնողներ, դուք բոլորդ գիտեք, թե որքան են արժևորում կրթության և գիտելիքի դերը։ Միշտ հանդես եմ եկել կրթության լիարժեք իրացման դիրքերից։ Բայց այսօր Ստեփանակերտի որոշ դպրոցների մարզադահլիճներում դրված են ներնահատակված քույրերի և եղբայրների դիերը։ Իսկ որոշ դպրոցներ ծառայում են որպես ապաստան տեղանված մեր բնակիչների։ Արցախի հայ մայրերն էլ իրենց հացի գումարը ծախսել էին երեխաների կրթության իրացման համար։ Միասնական Վարդենիս խմբակցությունը ոչ է ասում այս ապազգային կառավարությանը և պահանջում այս ապազգային կառավարության հրաժարականը։